շարունակելով ելույթիս հաջորդ բաժինը նշեմ հետեւյալը։ Պարոն Տերտեյանը հղում է տալիս հունիսի 29-ի որոշմանը, որով մասնավորապես հանրարարական է դրված ըստ որի որոշումն ուժի մեջ մտնելուց հետո 10 օրյա ժամկետում ուրեմն էկոնոմիկայի նախարարություն ամենայն հավանականությամբ պետք է այդ տարածներում ռոբոկման ջրապահանջարկի ծավալների վերանայում իրականացնի վերջինները համապատասխանեցնելով ռոբոկման համակարգերի եղած ջրային աշարներին ակնհայտ է որ այս նախաձեռնության շրջանակներում եղած աշարների մասն է խոսքը գնում ոչ թե սևանից լրացուիչ ջերար անելու հիմա հարցը առաջանում արդյոք արել են այդ աշխատանքը արդյոք իսկապես հիմա այն ինչ որ 1929-ի տվյալներով ներկայացված է որպես ջրափահանջարք։ Ինչ կանով է ջրափահանջարքը։ Իմ համապատասխանում այդ վերանայումներին։ Չկա այդ, այդ, այդ ցուցանիշները, այդ ինֆորմացիան էլ չկա։ Այնու ամենայնիվ, այն գործողությունները, որոնք նախատեսված են եւ որոնք իմ գործընկերներն էլ ասացին, ժամանակի ընթացքում չանելու հետեւանքով, այո, այսօր այո, կանգնած ենք այս փաստի առաջ։ Բայց լուսումը հավատացնում են դες Սևանից լեռածից ջրառը չի արդեն հիմա 1 սանտիմետրը շուրջ 12.5 միլիոն խորանարդ մետրի mass-ն է խոսում այսինքն եթե 15 սանտիմետր հիմա արդեն pakas է նշանակում է մենք արդեն իսկ ջուր 200 միլիոն խորանարդ մետր ավելի պակաս ջուրն է կ' Սևանում կանալտարի այս նոր ժամանակահատվածում է։ Հիմա դուք հավելյալ նորից բացཐողելու արդյունքում বেরելու է Սևանի էկոհամակարգի พลուսմանը։ Սա մասին է խոսքը։ Եվ ամենևին, այստեղ էլ չկա նախքին ներկա։ Կա իսկապես լուրջ խնդիր։ Լուրջ խնդիր եւ ծեր իսկողմից ընդունված մեծամասնությամբ ընդունված օրենքը անվերապահ կատարելու անհրաժեշտություն։ Սա մասին է խոսքը։ Այդաբար մեր խմբակցությունը դեմ է քարելու այս նախաձեռնությանը եւ ես ներողություն եմ խնդրում, քանի որ հաջորդ հարցը օրակարգի մեջ հարցը վերաբերում է Տագույի Թովմասյանի լիազորուցի ներդատեսմանը մեր խմբակցությունը չի մասնակցելու այդ ապուրինի քննարկումներին։ Հակալություն։ Պاومինասյան, իդեպ քննարկումը չի կարող լինել ապորինի։ Օրակարգում բոլոր օրենքի տอรին համապատասխան ընդգրկվել է։ Դա քննարկումը ըստորակարքի է, բայց ամեն դեպքում